Pașinianul Artsakhi nahagahi namakov er gnatsel Brüssel, minchev aranzin yerkogm heto yerakogm handipumnere, Nikol Pașinianը nakh Arayik Kharutyunyani namakne hanznum Evropakan khorti nahagah Charles Michelin. Երակողմը 2 ժամ 45 րոպե է տևել։ Քննարկել են սահմանազատմանը, տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, հարաբերությունների կարգավորման համաձայնագրին, Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրմանը, գերիներին անհետ կորացներին վերաբերող և այլ հարցեր, կարդում ենք պաշտոնական հաղորդագրությունում։ Մինչև եվրոպական այս հանդիպումը, հիշեցնեմ, Ռուսաստանի արտգործնախարարությունից դրան գնահատականներ տալը վաղաժամ էին համարում և սպասում արդյունքներին, բայց հանդիպման արդյունքները դեռ չէին հրապարակվել, երբ Ռուսաստանի ԱԳՆ-ն հայտարարեց Բաքվի և Երևանի միջև խաղաղության պայմանագրի անբաժանելի մասը պետք է դառնան Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության երաշխիքները։ Ռուսաստանից խստորեն կոչ են անում Ադրբեջանին շտապ միջոցներ ձեռնարկել Լաչինի միջանցքնան հապաղ ապաշրջափակելու ուղղությամբ, արձանագրելով, որ իրավիճակը Ղարաբաղի շուրջ այսօր զարգանում է բացասական սցենարով, ռուսական արտաքին գերատեսչությունը շեշտում է նաև, որ հումանիտար ճգնաժամը խորանում է, տեղի բնակչությունը սննդի դեղորայքի առաջին անհրաժեշտության ապրանքների սուր պակաս է զգում, գործնականում զրկված է էլեկտրաէներգիայից ու գազից։ Ռուսաստանի արտգործնախարարությունն ասում է, Երևանը ճանաչել է Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի տարածքի մաս։ Ղարաբաղի հայ բնակչության ճակատագրի պատասխանատվությունը պետք չէ դնել երրորդ երկրների վրա։ Անհրաժեշտ է անհապաղ սկսել Բաքվի և Երևանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստումը, հիմնվելով նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների վրա։ Այդ փաստաթղթերի անբաժանելի մասը պետք է դառնան Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության հուսալի և հստակ երաշխիքները, ինչպես նաև Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի միջև երրակողմ պայմանագրերի ամբողջ փաթեթի անշեղ իրագործումը, այդ թվում տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակումը և հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման գործընթացի մեկնարկը։ Ռուսական դիվանագիտական գերատեսչությունը պատրաստակամություն է հայտնել առաջիկայում արտգործնախարարների մակարդակով երրակողմ հանդիպում կազմակերպել քննարկելու ամենաբարձր մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման ուղիները, այդ թվում խաղաղության պայմանագրի համաձայնեցման հարցը։ Հետո ըստ ռուսական ԱԳՆ-ի կհաջորդի ռուս-ադրբեջանա-հայկական գագաթնաժողով Մոսկվայում վերոնշյալ փաստաթուղթը ստորագրելու համար։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։